Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր անցկացնում ենք Երևան քաղաքի Կոնդ թաղամասի պատմաքաղաքաշինական միջավայրի և զբոսաշրջային ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ տարվող աշխատանքները համակարգող աշխատանքային խմբի մեր Անդրանիկ նիստը։ Այս միջգերատեսչական աշխատանքային խմբի ձևավորումը հատկանշական է հատկապես նրանով, որ պետական մակարդակով կքննարկենք Կոնդ թաղամասի քաղաքաշինական խնդիրները, կկատարվի բազմակողմանի ուսումնասիրություն, պատմաճարտարապետական, տնտեսական, սեյսմիկ և այլ ուղղություններով։ Նշեմ, որ Կոնդ թաղամասի զարգացման հստակ հայեցակարգ է մշակվելու, որի նպատակն է պահպանել մեր մայրաքաղաքի հնագույն թաղամասերից մեկի պատմաքաղաքաշինական միջավայրը և շունչը։ Այս ամենի արդյունքում մենք ունենալու ենք վերակենդանացված թաղամաս Երևանի սրտում։ Միաժամանակ ակնկալում եմ լոկալ տնտեսության և զբոսաշրջության ակտիվացում, ճարտարապետության, ենթակառուցվածքների և սպասարկման որակի բարձրացում և ինչու ոչ նաև աշխատատեղերի ստեղծում։ Բուն այսօրվա քննարկման բովանդակությունը վերաբերելու է Կոնդի նոր հայեցակարգային էսքիզնախագծի մրցույթին և ներկայացվել էր այդ հայեցակարգը շահագրգիռ կողմերի, այդ թվում մասնագիտական հանրույթի և մի շարք անհատ ճարտարապետների քննարկմանը։ Վերջիններիս առաջարկությունների և դիտողությունների հիման վրա կատարվել են համապատասխան փոփոխություններ և նախագիծը լրամշակվել է։ Տեղեկացնեմ նաև, որ աշխատանքային խմբի կողմից մրցույթի նախագծի քննարկումից և վերջնական հաստատումից հետո Կոնդ թաղամասի ամբողջական և միասնական զարգացման հայեցակարգի մշակման նպատակով կհայտարարվի բաց միջազգային մրցույթ։